Շոկոլադային սուֆլե ենք պատրաստում շատ մինիմալ բաղադրիչներից, բայց անսահման համեղ, զովացնող եւ շատ նուրբ կառուցվածքով։ Հիմա ձեզ ամեն բան մանրակրկիտ ցույց կտամ։ Նախ եւ առաջ պատրաստում ենք դոնդողը։ Ջուր ենք լցնում սենյակային ջերմաստիճանի, դոնդողը լցնում ենք վրան, լավ խառնում ենք եւ թողնում ենք ուռի։ Այդ ընթացքում պատրաստում ենք գլխավոր բաղադրիչները։ Թթվասերի վրա ավելացնում ենք շաքարավազ, վանիլ, կակաո փոշի եւ լավ խառնում ենք, մինչեւ կակաոյի վերջին հատիկը այսպես կմերվի։ Պատրաստվում է նաեւ դոնդողը, այն հարկավոր է գոլորշու վրա հալեցնել, բայց չենք թողնում, որ եռա։ Հետո միացնում ենք գլխավոր զանգվածին, ես ուղղակի պաշտում եմ շոկոլադի եւ նարնջի միասնությունը, դրա համար մի փոքր նարնջի քերուկ եմ ավելացնում։ Հետո սիլիկոնե տարայի մեջ լցնում ենք ամբողջ զանգվածը, ուղարկում ենք սառնարան, ցանկալի է այնտեղ թողնել ամբողջ գիշեր, ես հենց այդպես էլ վարվել եմ։ Առավոտյան արդեն կարող եք այսպես տեղավորել գեղեցիկ մատուցման տարայի վրա, կակաո շաղ տալ երեսին ըստ ցանկության, ըստ ճաշակի, կարող եք նաև ձևավորել։ Մնում է միայն կտրատել հարմար բաժինների եւ հյուրասիրել ձեր սիրելիներին։ Սուրճի հետ ուղղակի աննկարագրելի համեղ է ստացվում։ Շատ նուրբ կառուցվածք ունի, ընդգծված շոկոլադի համ, նարնջի նուրբ նոտայով։ Անպայման պատրաստեք, կիսվեք ձեր ամենասիրելի ընկերների հետ ու չմոռանաք միանալ իմ համեղ էջին, որտեւ ինձ հետ համեղ է։